Nicole Davacan! Nicole Davacan! Nicole Davacan! Nicole Davacan! Ոչ մի տեղից մենք լուրջ ունենք այսքան ժամա, մենք չգիտենք որտեղ են տեղափոխել, ինչ են արել, ուր են տարել։ Արում ենք, որ գողացել են, առևանգել են, այո, այնքան վախում էին իրենից, որ առևանգել են, վախտոտները։ Բայց կարող է իրան դաժա աչքերի մեջ էլ իրանք չկարողան այն, էլի վախենան, այդքան վախտոտ են իրան։ Նիկոլ Փաշինյանը նախքան այստեղ գալ ուղիղ հեռարձակման հայտնեց, որ ինքը գալիս է այստեղ ձեր սյունեցիների աչքերին նայելու եւ բոլոր հարցերին պատասխանելու։ Հաստատի ստացվեց, որ Սիսյանը նրա վերջին կանգառն էր, ևս այդ մասին տեղեկացրել։ Ինքը այդ հայտարարությունը արել է նույն ձև, ինչպես որ ասել է Արցախը Հայաստան է եւ վերջ, հետո մենք պարզեցինք, որ Արցախը Հայաստան չէ։ Հիմա ասում են, որ դա այդպես չէ, ինքը սուտ խոսեց ընդհանրապես։ Ինքը սուտ խոսեց, այսօր էլ ստեց, ինքը այնքան վախկոտ է, որ չի կարա գա այդ ժողովրդի աչքերի մեջ նայել։ Իսկ քաղաքապետի հետ կապված ինչ եք պատրաստվում անել։ Մենք այսօրվանից սկսած այս մայրուղին կաթվածար վիճակում ենք լինել։ Ուզում է լիքը ոստիկաններ կան ներքևը, կարող է գնալ եւ տեսնել։ Հայաստանի Հանրապետությունում ինչքան ոստիկան կա կենտրոնացրել աստեղ։ Մեկը չի ստացվելու, ինքը սա չի մարսելու։ Ինքը հենց հիմա մի րոպե շուտ պետք է ազատ արձակի Գորիս համայնքի ղեկավարին, որովհետեւ ամբողջ այս ճակերտավոր կառավարությունը իրենց հույսը դրել էին հենց Գորիս համայնքի ղեկավարի վրա։ Սա անարդար է։ Գոնե մի փոքրիկ բարոյականություն պետք է ունենային ու լռեին այս ամեն ինչի մասին, կամ մի քիչ խելոք բային իրանց։ Իսկ եթե այս քայլը արել են, ուրեմն իրենք մեր պատասխանները հստակ կտեսնեն ամեն օր։ Իսկ մարզպետի դիրքորոշմանը տեղյակ եք դուք։ Չէ, ես ընդհանրապես տեղյակ չեմ։ Ու կներեք էլի, sense մի հատ բան ասեմ։ Մի մոտավոր 2 ժամ առաջ մենք խոսում էինք, որ այդ տվյալ անձը պետք է գաստե ու մեր հարցերին պատասխանի։ Սա ժողովուրդ է, Սա ժողովուրդ է։ Ժամերով կանգնել են, որ պատասխան լսեն։ Չնայած բոլորս դե համոզված են, որ ինքը չի կարող պատասխան տա, որտեղ Սյունեցին տեսել է այդ առավիթները, այդ ինչ որ արել են թուրքերը։ Ու ես sense մի բան հասկացա, որ վաղը մյուս օրը մենք բոլորս հասկացանք, ժողովուրդը հասկացավ, որ պատասխան չկա դրան տալու։ Այսօր ինչ պատասխանի։ Այսօր ժողովուրդ չէ, նույն ձևի ոնց որ ժողովրդին է գարանտիա տալի, որ մենք անվնաս ապահովում ենք, դուք բոլորդ եք դնում, ինչքանով է անվնաս ու ապահովում է երկիրը։ Հիմա էլ հեսա հետ են գնալու կապան, էլի տենալու ենք թուրքի դրոշը զենքով կանգնած, իրանց ասած կառուցողականը, այդ որ ասում են թե բամբագորգոտ, կառուցողական մարդը նորից եմ ասում, զենքով դրոշով չի գալի կայնում մեր սահմանում, այդքանով ենք մենք անվտանգ, այդ ԱԾՆ-ը որ ասում է թեզ համար, նավսյակի ժողովուրդ լավ էլ հարց են տվել, դուք սկի չեք կարում պատասխանեք սովորական քաղաքացու հարցին, որ ինքը առանց հեռախոսում խոսում են, ասում են զգուշ եղեք, թուրք տենակ մեզ կզանգեք կասենք, այս է մեր պետությունը, սա պետություն չի, սա խայտարակություն է, ժողովուրդ, Երևանի ապրող ժողովուրդ, իմ ընկերներ, չի կարելի տես, մի քիչ աչքներդ բացեք, ես էլի եմ կրկնում, վստահ եմ, ինձ ընկերներ ունեմ, որոնք եկել են Սյունիք, ման են եկել, մեր հետ շրջել են ու իրանք հաստատ բոլորն էլ հերթով զանգում են ու ասում են, որ ինքը շատ սխալ է, որովհետև բոլորը քարտեզ գիտեն, իսկ ով չարախոսում է, դա ոչ քարտեզ գիտի, ոչ էլ вообще Սյունիքի տեղը գիտի, ես այդքանը կասեմ։ Ես sense բան ասեմ, էլի, ուրեմն այս ինչ որ կատարվում ասել, ընդհանրապես քաղաքական չի։ Այո։ Սա քաղաքականության հետ կապ չունի։ Եկել են հասել են իմ պապերիս 2800 տարվա բնորան։ Հիմա մեկը ասում է, որ դա էլ Հայաստան չի։ Իսկ Արուշանյանին գողանալը քաղաքական է։ Այդ ոնց պատահեց այդ հայտարարությունից հետո, որ ժամը 6-ից շարժվելու ենք, փակենք, համայնքապետին գալիս գողանում են։ Գողանում են մի մարդու, որ առաջի վարկյանից պատերազմը եղել է պատերազմի մեջ։ Հələ պատերազմը ավարտվելուց շատ հետո էլ Արուշանյանը դիրքերում է եղել։ Իրանք լավ տեղյակ են։ Հիմա գտնում են իրանք իրենց մեջ տղամարդկություն, ներողություն են խնդրում Արուշանյանից ու հասցնում են միջև այնտեղ, որտեղից առևանգել են։ Եթե չէ, ճանապարհը մեկա չի բացվելու։ Այսինքն շարունակել եք մնալ հենց Իհարկե այո։ Ճանապարհը հələ ծաղիկներն է։ Իհարկե այո։
Չգիտեք ձեր գլխին ինչ եք բերել։ Դուք չջոգիք ինչին կպակ։ Վարչապետը փախել է։ Վարչապետն ասում է, որ բոլորն էլ հարցեր ունեն եւ հորդորել է, որ բացեն ճանապարհը եւ ասել է ընդունում Դիմավորեք։ է պատասխանատվությունը եւ այդ հարցերին պետք է պատասխանել։ Բայե Այս մասին քիչ առաջ իր ուղիղ եթերում է հայտարարել եւ չի նշել, որ չի այցելելու Գորիս, որքանով ես հասցրեցի զուգահեռ տեղեկանալ։ հիմա ասենք որ վարչապետ չկա, Ասում է, որ բոլորն էլ հարցեր ունեն եւ պետք է բացեն այդ ճանապարհը, որպեսզի հասնեն Գորիս, պատասխանի այդ հարցերին, այո, ինքը ընդունում է, որ պատասխանատու է եւ պետք է այդ հարցերին պատասխանի։ Ինքը կարար գար ու պատասխանել։ Ինքը իմացել է իր գլխին ինչ օրինա գալու, դրա համար չի եկել։ բա միգուցե մենք մեր մարդկային արժանինքները վեր գտնելով ինքը գար մեր այդ երկու բառ խոսեր, մենք ճանապարհը կբացեիք, կգնայիք միասին կքննարկեիք Սյունիքի հարցը։ Ինչու վախեցավ չեկավ։ Գուցե գալիս է։ որովհետեւ Գուցե գալիս է։ Փաշինյանին գողացել է այդ Ուրեմն սրանից հետո չգիտեմ գալիս է թե չի գալիս։ Ես իմ ընկերոջը համայնքի ղեկավար Արուշ Արուշանյանին ես պահանջում եմ մեր այսօրվա կառավարությանը, իշխանությանը, վարչապետին անձամբ, որ չքաղաքականացնի եւ Արուշ Արուշանյանի ձեր բակալումը ապօրինի է, ես խնդրում եմ հանգիստ ձևով մարդուն բաց թողին, կգամ մեր մոտ, կասի ես ազատ եմ, ճանապարհը կբացվի։ Ուրեմն տեսեք, Այդքան մի բան։ Սյունի գալու համար Կալանավորումը դա դավաճանություն է, դավաճաննիկ։ Սյունի գալու համար գիտեք ինչ, միայն այսօր չէ Սյունի գալը։ 2.5 տարվա մեջ Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ առիթներ ուներ Սյունի գալու, շնորհավորելու։ Միջև պատերազմը քաղաք ուներ տոներ։ Ոչ միայն խոսում են Գորիս քաղաքի մասին, այլ առասարակ մարզի բոլոր քաղաքների մասին։ Եվ ես որպես սյունեցի չեմ հիշում մեկ օր թեկուս կլինի Կապանի, Քաջարանի, Մեղրիի, Ամսիսյանի, օրնագալ եւ որպես քաղաքի տոնական օր առնչվեց սյունեցիների հետ, սյունեցիների հոգսերով, ցավերով կիսվեր, նրանց ուրախություններով կիսվեր։ Եվ տեսեք նրա այցերը Սյունիք սահմանափակվել են միայն Արցախ գնալու տիրույթում, եթե մենք ժամանակահատվածը նայենք, այդ ժամանակահատվածը երբ նրա որդին ծառայում էր Արցախում։ Նա ամեն անգամ Սյունիքով անցնելուց մտնում էր Գորիս, ստուգում էր սուբվենցիոն ծրագրերով կատարված աշխատանքները, նա իր գովազդն էր։ Մենք ինքները սյունեցիները շատ լավ տեսնում ենք համակի ղեկավարների աշխատանքը, բացի այն որ կա սուբվենցիոն ծրագիր, տեսեք Արուշ Արուշանյանի կատարած աշխատանքը, Գևորգ Փարսյանի կատարած աշխատանքը, Արտուր Սարգսյանի, Մավել Փարամազյանի եւ Մխիթար Զաքարյանի։ Եվ նա այն պահից, երբ սկսեց չընդունել Սյունիքի մարզի համայնքի ղեկավարներին, այդ պահից Սյունիքը ոչ միայն նրա համար, նաեւ կառավարության համար դարձավ կոկորդի մեղ։ Ես ասում եմ վստահաբար, տեսեք որ, բայց պետք է նրանք հաշվի առնեն մի շատ կարևոր հանգամանք, որ Սյունիքը այն մարզն է, որ Սյունիքի համայնքի ղեկավարները պետք է լինեն ուժեղ անհատականություններ։ Նախ եւ առաջ այստեղ այն բանը չէ, երբ կառավարությունը պետք է որոշի ղեկավարը ով է լինելու։ Սյունիքում պետք է ժողովուրդը որոշի իր առաջնորդը ով է լինելու եւ դրա վառ ապացույցը այսօր մեր հավաքն է, որ այստեղ չկա մի մարդ, որ եկել է պարտադրված։ Եվ այսօր Գարեգին Նժդեհի մահվան օրը չկա մի սյունեցի, չկա մի հայրենասեր հայ, թեկուզ Տավուշում, թեկուզ Լոռիում, որ Սյունիքի դերն ու նշանակությունը չգնահատի։ Ես այս կառավարության կողմից այդ դերն ու նշանակությունը չեմ տեսել, որ գնահատվի։ Եվ նաև վիրավորված եմ այդտեղից։ Եվ այսօր նրա հետ գնալը նաև համարում եմ քաղաքակիրթ պարտության քայլ, դա եմ ուզում արձանագրենք, անկախ էմոցիաներից ամենից։ Սա իմ համար, ձեր համար չգիտեմ, միգուցե ձեր համար։ Ասում որ դեռ չգիտի գալու է թե չէ հստակ չէ։ Միգուցե 5 օր հետո գա, 10 օր հետո գա, բայց ինչ կարգավիճակով։ Պաշտոնաթող վարչապետի, թե վարչապետի, մենք եկեք եթերներով չխոսենք, հիմա նրա կողմից սա նաև շատ քաղաքակիրթ քայլ էր, էդ էլ ասենք, որտեղ նա հասկացավ, որ իրոք կա խնդիր, եւ այդ խնդրի մեղավորը պատճառը նաև նրանք են։ Այսօր ինչ ենք ասում, ասում ենք սյունեցին էլի պատրաստ է շարունակելու իր պայքարը։ 90-ականներին ոնց էր, 90-ականներին մենք հրացան ունեինք, թուրքը ավտոմատ ուներ։ Մենք ավտոմատ ունեցանք, իրանք տանկ ունեցան։ Մենք տանկ ունեցանք, իրանք գրադ ունեցան։ Էլի կար, այդ տարբերությունը կար, բայց մենք հաղթեցինք, որտեղ կար միասնականություն։ Ես այս պատերազմի ժամանակ այդ միասնականությունը կար, բայց կազմակերպված չգիտեմ, չտեսա ես։ Սրա մասին է խոսքը, առասարակ թող
քաղաքական ոչ մի բան մենք չունենք, նորից եմ ասում, այստեղ ոչ մի կուսակցության մենք չենք հարում, ընդհանրապես Շունիքը դա այն մարզն է, որտեղ միշտ էլ Գարեգին Նժդեհի, Դավիթ ուխտի, չգիտեմ, այդ ամեն ինչը դրված ամեր արյան եւ ոսկորի մեջ։ Դա է մերը։ Սիսյանի համար։ Սիսյանը Շունիկ չէ։ Իհարկե Շունիկ է, մեր Շունիկի դա։ Այնտեղ ջերմորեն Դե հիմա տեսեք։ Ինչ արեց։ Հիմա տեսեք։ Դեր հոգեորական Հիմա տեսեք։ Իրանք կախի դրանից։ Հիմա ես չգիտեմ, արդյոք Սառնակում ընդունես թե համայնքի ղեկավարը։ Իդեպ ես այստեղ լսեցի, չգիտեմ դա որքանով է ճիշտ, երևի դուք էլ կասեք, տեղեկություններ կային, որ Սիսյան բերել են այն բնակիչներին, որոնք սյունեցիներ չեն, այլ մարզերից վերված բնակիչներ։ Ես համացանցում անձամբ տեսել եմ կադրեր, որտեղ քաղաքացիական համազգեստով մարդիկ կանգնած բնական կարիքներ են հոգում մյուս կողմից Սարավանին։ Ավտոբուսներով, այդ նույն ավտոբուսներն են, որոնք մենք տեսանք այստեղ։ Ես անձամբ տեսել եմ եւ ես վստահ եմ դուք եք դա տեսել։ Վստահ եմ դուք եք տեսել։ Ես չեմ կարող ասել այդպես է, այդպես չէ։ Ամենադեպս եթե այդպես է, ես շատ եմ ցավակցում Սիսյանի բնակչությանը, որ թույլ են տվել դրսից մարդ մտնի։ Դե հիմա թող մի հատ Քաջարան Ղափան, Գորիս Մեղրի դրսից մարդ գա եւ ասի ես շունեցի եմ։ Ոնց կարող այդպես բան լինի։ Բայց եւ ցավալի են այո այն փաստը, որ մենք այստեղ հասել ենք այլընտրանքային ճանապարհով, նորից եմ ասում, այս այլընտրանքային ճանապարհ պետք է, երբ որ ճանապարհները ծանրաբեռնում են, մյուսով դու օգտվես։ Բայց հիմա մեր հիմնական ճանապարհը դարձել է վտանգված ճանապարհ, մենք օգտվում ենք այլընտրանքային ճանապարհով։ Նորից եմ ասում, վաղը կգնանք այլընտրանքային բնակատեղի գտնենք, հա։ Ես չեմ պատկերացնում իմ երեխան Թուրքիա հետ ոնց է ապրելու 1 մետր հեռավորության վրա։ Մեկի եղբայրը, մեկի քրոջ որդին, մեկի ընկերը ամուսինը զոհվել են։ Վաղը նստելու են, մի հատ առիթ ալինելու, հիշելու են, գնալու են Թուրքիա հերը անիծեն այդ գյուղում։ Ու դառնալու է կոնֆլիկտ էլի։ Պաշտոնցիա նախարարությունը նշում է նախարարը անձամբ, որ 1952 թվականից բազմաթիվ պայմանագրերով եւ հաստատություններով ռուսական կողմի հետ ունեն համաձայնություն եւ այստեղ նրանց լինել է կամերացնի մեր սահմանները, իսկ մյուս առումով անվտանգ է։ Իսկ ով է ասել, որ սովետական միության քարտեզը ճիշտ է, դուք որպես լրագրող։ Այդ հարցնում եք ինքներդ ձեզ։ Կապանում 1980-ականների վերջում Կարոն Սամսոնիչ կար մեր Շեշկոմի քարտուղարը, քարտեզա փոխվել։ Նույն սահմանների, եթե չեմ սխալվում, Չայզամին, Շուրնուխը այդ քարտեզով բարելավում է դեպի մեզ, ուր է այդ քարտեզը։ Չկա։ Ուր է այդ քարտեզը։ Ես որպես ունեցուց եմ այդ քարտեզը տեսնեմ։ Այդ քարտեզի մասին էլ խոսանք, մի հատ այդ քարտեզն հավելցուց տան։ Այդ քարտեզը չի հաստատվել։ Կոնֆլիկտը ինչ է կոչում, սահմանափակ ռեսուրսը ստեղծում է կոնֆլիկտ։ Հիմա մենք ունենք սահմանափակ ռեսուրս, մեր ճանապարհի 21 կիլոմետրը հայտնվել է վտանգավոր գոտում։ Եվ որպես ճանապարհի սահմանափակ ռեսուրս մեր համար, վաղը մենք ունենք նայեք առևտրականներ։ Մարզը ինչպես է տնտեսությունը աշխատում, առևտրականներով, լեռնարդյունաբերությամբ, մի խոսքով այս մարզը հողագործական չի, Սիսյանի նման չի։ Հիմա տեսեք, եթե պատկերացրեք առևտրականը գնում է, ապրանք է բերում, որ իրացնի, եւ ճանապարհին ինչ որ մի բան ալինում, դա ճիշտ է, ճիշտ չի, այդ առևտրականը չի աշխատելու Կապանում։ Լեռնահարստացման ուղղությամբ 3 հատ գործարան ունենք, Մեղրի, Ագարակ, հիմնականում այդ բազայի վրա են աշխատում, Քաջարանը եւ Կապանը։ Որից եմ օրին ձենա չէ դուրս գալիս։ Պատկերացեք այդ մեքենաներն բռնեն ու տանեն, գողանան։ Հետո չէ, հիմա դրա մասին ենք խոսում, հիմա սրանք հարցեր են, սա նույն անվտանգության մեջ է մտնում։ Մտածում եք, որ տնտեսություն հիդրոէլեկտրակայանի մասով այնտեղ նշանառության տակ է հայտնի։ Իհարկե։ Մենք ինչով ենք ապահովագրած վաղը թանկարժեք մեքենայով ընտանիքով 20 մետր հետո իրանց սահման։ Ընտանիքով գնում են Երևան, ընտանիքով գնում են Երևան, ակը թողնում է դուրս է գալիս, ակը փոխելու կվախենա։ Կա, սրանք լրիվ վտանգ են։ Մենք եթե այս պատերազմը չլիներ, միգուցե ինչ որտեղ, բայց դե ես չեմ կարծում։ Սա տարիներ ապետք ահավոր, չգիտեմ, կամ կապետք, որ մարդիկ կարողանան հարաբերվեն ճշնամու հետ։ Մենք 100 տարուց ավել ցեղասպանությունից հետո Թուրքիա չեն կարողանում հարաբերվել։ Դուք ոնց եք պատկերացնում 40